Ասենք ժողովրդին ասում են փող տվեք զինվորին պահելու համար։ Ուղղակի ամոթ է։ Ես անձամբ ամաչում եմ այսպիսի քննարկումների մեջ հայտնվելը, որտեղ հասկանում եմ, որ սա մտածված ձևով արված է, նորից հիմարացնելու ժողովրդին, ապուշացնելու քննարկողներին եւ ընդհանրապես բոլոր խոցելի պահերը մի կողմ շպրտելու համար, ուրեմն այդպես փուչ խոսակցություններ ձևավորելու համար։ Եթեքան հուզված էին, օրինակ իմ կարծիքով 100,000 դոլարանոց մեքենաները ավելի շատ են պաշտպանության նախարարությունում, քան ստեղտեղ աշխատողների թիվը։ Թող միանգամից սա զուգահեռեին, ասեն, որ այդ մեքենաները վերանում են։ Ուրեմն մարդիկ, որոնք մանուկ հասակում երազել են գոնե հարևանի սամակատը քշելու, հիմա 100,000-նոց մեքենաներով են պատտվում։ Ուրեմն հասկանում եք, խնդրեմ այդ մեքենաները օտարացնեիք, հետո ասեք են Գոմեշի միզ վաճառողները, իմացաք, դո Գոմեշներին հետ բերեն կամ միսը տանեն կամ իրենք ուտեն, հասկանում եք, ու զանազան նման ձևի, այսինքն յուրաքանչյուր մարդու, ես չեմ ասում հաշվի հարդար ռեժիմ դնել ու գնդակահարել, չնայած կարելի էր, բայց բոլոր դեպքերում ուրեմն այդ մարդկանցը պետք է ասեն, գիտեք, սկզբի համար մենք ասում ենք, ինչ որ տարել եք, բերեք գարի պես հետ տվեք, հետ տվեք, որպեսզի այս երիտասարդ 18-20 25 տարեկան տղաները, որ գնում են մեր կուրսները, դեմ են տալիս մեր անվտանգության ու պաշտպանության համար, գոնեն անձ ընտանիքներին կարողանանք պահել։ Ուղի ճղճիմ ա քննարկել 1000 դրամի հարցը։ Քիսում նաև եմ մի միտքը, որ ով գողացել է, պետք է հետ վերադարձնի։ Միանշանակ, մի անգամ չի որս ասել դրա մասին, բայց եկեք մի հատ էլ ավելի ճիշտ հասկանանք, թե ինչ է տեղի ունենում, ինչի մասին է գնում այս 1000 դրամը, որ դարձել է մատի փաթաթանը խոսում ենք, էլի, ամենայնպես վատ առում է մատի փաթաթանը։ Մենք խոսում ենք պետության, ազգության, ազգի մասնակցության, ընդհանուր իրա որոշակի սիմվոլիկ մասնակցությունը բանակի հետ, սրա մասին է գնում, գաղափարական, այսինքն մենք ունենք մի քանի վեգ գաղափարներ, դա մեր Արցախի հետ կապված խնդիրն է, ցեղասպանություն, որպես ասենք ասում ենք, բանը, պետություն, այսինքն դրա հետ պետական Թուրքի գաղափարախոսությունն են ընդամենը։ Դրա համար ասում ենք, կապ չունի մարդու իշքան աշխատավարձ է ստանում։ Ես ինձ համար պարզապես սա զարմանալի է, մենք որ քննարկում ենք։ Սա պետության ցանկացած քաղաքացու մասնակցության խնդիրն է, որ ինքը կապ ունենա հոգեով, հա՞։ Գիտեք ինչ կա, կամավորության սկզբունք ինչի մասին, որ մենք խոսում ենք, ինքը պարտական Թուրք հասկացողությունն է, այսինքն մենք բերում ենք այդ գաղափարախոսությունը, կապում ենք, կարող է ժամանակի ընթացքում, այո, ես կարող եմ քննարկման հետ կապված էլ ես ասեմ, մտցնեն պարտադիր այս ձևի օրենքը, հետո էլ ասեն, ով որ չի ցանկանում, թող ինքը դիմում գրի դուրս գա, հələ տեսնեմ կան ու դիմում գրող դուրս գնալու ցանկը, երբ որ խոսքը գնում է բան, կարող է դա քննարկելու հարց առաջին երկրորդ, բայց խոսքը գնում է պետական Թուրքի մասին, որ ամեն մի աշխատող մարդ ընդամենը 1000 դրամ պետք է մասնակցի, որ ինքը ասես հավասարաչափ մասնակցել է, ոչ թե շատ ասի, ախպեր, ես շատ տվեցի, ինչիք շատ հուզ, շատ տալես ուզում, շատ հուզ, ես խնդրում եմ մի հատ բան տվեք, թաշկինակ տվեք, որ մեկնի չարտասվելու իր խոսքը ուզում կասկածի, հասկանում եք, այ ոչ թե ասենք շատ ունեցող ասի, թե շատ տվեցի, ես ավելի շատ եմ այդ բանակին սիրում, ավելի շատ է սիրում, առանձին ֆոնդեր կա, առանձին մասնակցության ձևեր կան, նույնատության ձևեր կան, սա այստեղ ընդհանուր ազգ բանակ հասկացողության իրականացման մեխանիզմներից մեկն է։ Եթե հանկարծ այդ մարդիկ այդ 1000 դրամը տվին, նշանակում է նրանք սրբագործվան։ Ահա, այդ ով որ գողացել է։ Այդ 1000 դրամ չպիտի տա։ Չէ, կամ 1000 կամ 500,000 դրամ տվեցին, սրբագործվան։ 1000 դրամ է չպիտի տա։ 5 միլիարդ դրամ, դոլար։ Դոլար։ Եթե տվեցին։ Այսինքն գները գաղափարը ինչի մասին որ գնում է խոսակցությունը, կապել որ իշխոր մեկից պետք է 100,000 դոլարով մեքենա բերել, ես նորից եմ կրկնում, այստեղից այս սեղանի մոտից, այս սեղանի մոտից, բարոյ Բոստան ջան, եթե կարելի է ավար, դու շատեր լսում ես, չէ՞, լսում եմ, արդենս է, բարի է, դու լավ ավար ընկերն ես, ինձ դրական գաղափարը իսու մոտ ցագեց,
Հարաբերականության տեսության հավասար գաղափարախոսություն։ Էշտեյնի մոտ չի ցակի, ամենայդպես։ Էշտեյնների մոտ ցակել են Իսրայելի բանակը, իրանք իմիջայլոս ազգային Թուրքով Իսրայելի բանակը ստեղծել ամենամարտունակ բանակներից մեկը տարածաշրջանում։ Հիմա մենք եթե խոսում ենք սրա մասին, երբ որ խոսում ենք դա ազգային գաղափարախոսություն, Թուրքի մասին է գնում։ Չէ՞ որ դա հարկ չի։ Դուք ակադեմիկ մարդ եք, ես 100% ասում եմ, իշխանությունը ուզում է թողի գնա, մենք մեզ պահ ենք։ Իշխանությունը, իշխանությունը չի գնում, իշխանության մեջ մարդ եք կարող ենք գնա։ Ուզում գնա, հա։ Դուք այնչ դուք ուզում եք գնա, էի։ Ես յուպի մեղել որ գնամ։ Ոնց իշխանություն, օրվա կես իշխանություն էիք, ծով տանը, բարգավաճի շուտ 4 տարի կես մեր այդ ախտերություն էր։ Ինչ որ մոռացել եք։ Դե, չէ, վերա, եթե պետք է մենք իրար չակարավազի խնդիրն են լուծենք, որ հիշողության վերականգնում։ Առաջի 4 տարին իրար այդ ոնց որ մենք ախտերներ էինք։ Ձեր առաքելությունը կանմանալու որ մեզ ապակող նորոշ եք, ես մենք ուրիշ բանի մասին եմ խոսում, ուզում եմ ասեմ, ես գաղափար կոչեցյալ, հա։ Հիմա միրոպես 1000 դրամ, ես ուզում եմ սպրավկա տեղական։ Այսինքն, բայց ես խառնվել եք իրար, չեք։ Ծառայություններից հրաժարվում է։ Կարող է չլինել պետություն, մենք մեզ այդպես պահենք, իսկապես։ Էդ էի ասում, էլի ես։ Ես նորից մեկ անգամ կերկնում եմ, պարոն Կոստանդինով, իշխան բանկերի աշխատներին լավություն անեմ։ Ասում ձեզանից։ 1000 դրամ էլ հավաքենք աշխատների համար։ Ձեզանից եմ սկսում, նայեք։ Իսկ ինչու ոչ, հարաս դեմագոգության, պարոն Կոստանդինով։ Նորից եմ կերկնում բարերս, նորից չկողեմ ձեզ տնտեսագիտական դաշտ, որտեղ կարող ես հանկարծ ոտերս հայտակեմ։ Պետական բյուջեով իշքան ենք բանակին տալիս։ Պետական բյուջեին մենք տալիս ենք 450-ից մինչև չկա կոնկրետ թիվ եմ ասում 2017 թվականին պետական բյուջեով ազգային ժողովում ներկայացված նախագծի $500 միլիոն չափով մոտավորապես այդ իշքանը մենք դոլարով չենք աշխատում մենք աշխատում ենք դրամով մենք ասում ենք 200 միլիարդ 209 միլիարդ դրամ մի հավաք ընկերներս ես քեզ շատ հարգում եմ այսինքն եթե խոսքը վերաբերում է 3 միլիարդի եւ 209 միլիարդի համարժեք են էլի դրանք։ Այսինքն 209 միլիարդ, ուրեմն միշտ էլ պետությունը չի պահողը։ Պետությունը դա մեխանիզմ է, մեխանիզմ է կառավարման համակարգ։ Չեն ասում ժողովրդությունը տոպայի, մենք ենք պահելու Այվազյան ջան։ Մենք ասում ենք պետությունը մի գողացի մեր հավակացը։ Խոմ չենք ասում պայ, դու ո՞վ ես որ պայ։ Պետությունը չի գողացողը, պետ գողացողները Բոստանջանն է, Այվազյանն է, Կիրակոսյանն է, պետությունը չի գողանում, պետությունը Եթե ես գողացել եմ, ես մեր անգամ եմ ասում, համենայն դեպս կարող ասեմ ներկայացնողների շատ պապաների, մի քանի ներկայացնողների պապաներից անմիջապես շատ քիչ եմ գողացել։ Ես մի անգամ եմ հայտարարել, մի անգամ եմ կարող եմ հայտարարել, անկախ ժամանակահատվածից։ Դուք եմ բոլոր կատարված պետական միջոց, ով որ ձեռներ անցած, մենք ցույց պետք է ձեռքեր կողքից կտրեն։ Ես դրան կողնակից եմ։ Ցանկացած բարակայում, երբ որ կբերեն հակակոռուպցիոն որևէ մեկ օրենք, Երբ որ գերեն համենայն դեպս ապօրինի հարստացման գործընթացների գնացող որևէ մեկ բան, երբ որ Այվազյան Վարդանը կասի դրան դեմը, խնդրեմ ասեք ինչ դուք ասում եք։ Արդեն իսկ ուրեմն վարչապետի կարգավիճակով ընդունվում է, որ տնտեսությունը գտնվում է ծանր վիճակում։ Սա ասենք թե առաջի քայլն է, երբ որ դու ընդունում ես արդեն այն օբյեկտը, որի վերաբերյալ ու նկատմամբ դու աշխատում ես, հարկավոր է դա ուրեմն հանել այս վիճակից։ այսպիսի ճանաչումը ըստ էության գործի համար լավ սկիզբ է։ Մյուսը, ուրեմն թիմ է հավաքվում, գոնե մենք այս պարագայում չենք կարող ասել, որ այս թիմի ներկայացուցիչները ըստ էության, ասենք, ուրեմն կասկածելի դաշտերում գտնված մարդիկ են եղել, կրիմինալ անցյալ ունեն, երկիր աղքատ է, մենք 25 տարի է, շարունակենք, 25 տարի է, մենք գտնվում ենք նոր հարաբերությունների պարագայում, եւ հիմա մենք պետքա չմտածենք էլի նորից թող բոլորը աղքատ ունեն։ Այսինքն դուք ընդհանրապես դրական եք գնահատում։ Ես դրական եմ գնահատում, այո, տեսեք արդեն հարցից հարց առաջացավ, մի անգամից մենք մեծ հարցը տեղափոխում ենք, սա հարուստ է, նա գող է, ես մեկին հետապնդում են, լավ էլի, հերիքա էլի, դրա համար պատմ կանորեն դե բոլոր դեպքերում ես ասում եմ ուրեմն տեսեք ես այս նախնական քայլերը դրական եմ համարում ոչ թե նանով որ ասենք թե հակված եմ ասենք վարչապետին որին արտակարգ չեմ էլ ուրեմն բան առնչվում հա ասենք թե ուզենամ գովեմ առաջինը որ ընդունեց տնտեսության ոչ հարմար վիճակը երկրորդը ախտորոշեց երկրորդը Ուրեմն ներկայացավ մի ծրագրով, որը բավականաչափորեն տարբերվում է նախորդ ծրագրերից իր մեջ պարունակող գործառույթների տարբերակով։ Ներկայացրել են շատ իրատեսական բյուջե։
Ճիշտ է, բյուջեն փոքր է, 19 միլիարդ ավելի քիչ ծախսեր են նախատեսում, քանի թե ընթացիկ 16 թվականին։ Այսինքն իր ատեսականության կտրվածքով, ուզում եմ ասեմ, երբ վեցը, այդպես չի նկարագրված բարձր տեղամասեր, ուժեղ քաղաքականություն եւ այլը։ Կրճատումներ տեղի ունեցան ՊՕԱԿ-ների ցիգեր, այսինքն մարդիկ մեկ ամսից բոլոր անգործ են մնալու։ Որքանով է արդարացված, այսպես ասած, այդ խնայողության ռեժիմի վրա։ Ինչքան հետաքրքիր բաներ եք ասում, այ տեսեք, որ դուք տնտեսագիտության հետ առնչություն չունեք, դուք տեսեք, ուրեմն նշանակում է պետությունը սուտի աշխատատեղեր բացի, որպեսզի մարդիկ հանգարց աշխատանք ունենան, այդ դրա համար մենք գտնում ենք այս վիճակում։ Այսինքն սուտի ա եղել, պարոն Ոստաջան, հազարատ ՊՕԱԿ-ու ցիկը, միչ հիմա սուտ։ Որ ուզում եք, հենց որ ուզում եք իմանաք, այո։ Հիմա ես ձեզ ասեմ, որ եկել ա տեղ ասեմ, ուրեմն արտաքին պարտքի թող Այվազյան ասի, որևէ մի կոպեկ չի գտնվում, որևէ մի խելքը գլխին կառուցում, բոլորը գտնվում են ցիգերում, ծրագրեր իրականացման գրասենյակներում եւ որոշակի հովանավորված, պաշտպանված ու թափանցիկություն չունեցող ՊՕԱԿ-ներում։ Այսինքն դա այնes տեղամասեր, որ կյանքում դու իրավարան չունես ստուգելու, որտեղ գնաց, ինչի համար գնաց, ինչ նպատակով ծախսվեց։ Հիմա դա վերանում են, դա վատ բան է։ Իսկ դուք ասում եք աշխատատեղեր եք կրճատում։ Այսինքն գաստուկա որ մաքուր հակնված մարդը գնում այնտեղ ոչ մի բան չանելու, ուզում եք, որ դա մնար ու պետության բյուջեի աշխատող բոլստամար։ Եթե մարդը ինքն միավոր կներեք դրամի վաստակած, դրամի կամ ծախսված դրամի համար համապատասխան արդյունավետություն չի ապահովում, իմ հիմնական ելույթը նաև պետական բյուջեի ժամանակապատվում ասել եմ, կարող է 400 միլիոն դրամը շատ լինի, բայց 5 միլիարդ դրամը քիչ լինի։ Ինչի՞, որովհետև 400 միլիոն դրամով ի՞նչ է ասել։ Ձեզ ես ուսումնա ասացի ներկայացրել մի հատ օրինակ։ Նստած են 5-6 հոգի, 5-6 հոգի համար 100 միլիոն դրամ են առանձին ստանում, երկու հատ սիմպոզիում կազմակերպել։ Այդ 400 միլիոնը իրենց պահպանման ծախսերը։ Եվ կառավարությունը սա խոշորացած մեջ չպետք է պաշտպանի։ Այսինքն պետք է լինի միավոր արժեքի վրա համապատասխան արդյունավետություն։